Բարև ձեզ։ Սկսում ենք տեսա դասերի շարք նվիրված ցենսի շաղափային հաստոցով դետալների մշակմանը։ Դասընթացի ընթացքում օգտվելու ենք Inkscape և Xcat ծրագրերից և ուսումնասիրելու ենք հիմնականում այդ նպատակի համար օգտագործվող գործիքները։ Inkscape իրենից ներկայացնում է վեկտորական գրաֆիկական խմբագրիչ։ Վեկտորական գրաֆիկական խմբագրիչներով ստեղծված պատկերները չեն կորցնում իրենց հստակություն և ճշգրտությունը, անկախ նրանից, թե որքան ենք մեծացնում նրա չափսերը։ Ի տարբերություն կետային գրաֆիկական խմբագրիչների, որտեղ պատկերները աղավաղվում են չափերի մեծացմանը զուգընթաց, եւ վեկտորական խմբագրիչներով ստեղծված պատկերներ շատ օգտագործվում են մեծ պաստառների, բաներների տպագրության համար։ Այս դասընթացի համար մեզ անհրաժեշտ է այսպես կոչված բեզիեի կորը, մեր բոլոր պատկերները մշակելու ենք այս գործիքի միջոցով։ Բայց աշխատանքն սկսելուց առաջ նախ անհրաժեշտ է հասկանալ, թե ինչպիսի չափման միավորով ենք մենք աշխատում։ Դրա համար File Document Properties պատուհանում սահմանում ենք այն չափման միավորը, որը մեզ հարմար է։ Ինձ հարմար է աշխատել մմ, այս 2 մմ-ով։ Այս երկու պատուհանում էլ սահմանում ենք չափման միավորը։ Հաշվի առնելով, որ մեր պատկերը մշակելու ենք հաստոցի համար, ապա մեր հաստոցի աշխատանքային տիրույթը, քանի որ 200 մմ լայնությամբ եւ 300 մմ երկարությամբ է, ապա այստեղ սահմանում ենք նաեւ այդ չափումները հետագայում ավելի հարմար աշխատելու համար։ Այստեղից օրինակ կարող ենք աշխատանքային տիրույթի եզրագծերը թաքցնել, եթե դրա կարիքը կա, եթե այն ձեզ խանգարում է, եւ մի քանի այլ կարգավորումներ տա, սակայն սրանք առայժմ մեզ պետք չեն։ Փակում ենք պատուհանը։ Եվ մեզ համար շատ կարևոր է նաև հասկանալ և ճշգրիտ սահմանել մեր մշակվող պատկերի չափերը։ Դրա համար այս պատուհանի վերևից և ձախից գտնվող քանոնի վրա մկնիկի ցուցիչը դնելով և սեղմած պահելով իջացնելով այստեղ հորիզոնական ուղղությամբ և ուղղահայաց ուղղությամբ, ինչպես նաև այն կյունագծով առաջանում են այսպես կոչված ուղորթողներ։ Այս ուղորթողները հետագա մեր աշխատանքում չեն երևալու, նրանք ընդամենը մեզ օգնելու են ճիշտ չափումներով պատկերներ ստանալու համար։ Ուղորթող գծի վրա մկնիկի ցուցիչը դնելով և կրկնակի սեղմում կատարելով այստեղ կարող ենք սահմանել նրանց դիրքը, քանի որ սա հորիզոնականն է, այստեղ սահմանում ենք Y-ի դիրքը։ Ենթադրենք 0 և ևս մի հատ իջեցնենք, գրենք 100 մմ, հիշենք, որ մենք աշխատում ենք մմ-ի հետ, նույնը կատարենք ուղղահայաց ուղղությամբ, այստեղ տեսեք արդեն X-ի կոորդինատն ենք սահմանելու, ևս մի հատ, 100, ահա, այսպիսով այստեղ առանձնացավ մի տիրույթ, որը ունի ճշգրիտ 100 մմ կողմով քառակուսու չափումներ, և այժմ ընտրելով այդ գործիքները կարող ենք պատկերել հստակ չափով մեր քառակուսի պատկերը։ Նույնը կարող ենք կատարել անկյունագծային ուղորթողի հետ, այստեղ ինքը լռելյալ ընդունում է 45 աստիճանը, սակայն մենք կարող ենք անկյան չափը փոփոխել այնքան, ինչքան որ մեզ հարմար է, այո, և կստանանք անկյունագծային ուղորթող։ Կարելի է երկու անկյուններից էլ իջեցնել այս ուղորթողները։ Ջնջելու համար կամ նշում ենք և ստեղնաշարի Delete կոճակը սեղմում, կամ պարզապես բռնում ենք և բերում ենք, կարելի ասել, այն տեղը, որտեղից այն տեղադրել ենք։ Հաջորդը, ինչի մասին կուզեի խոսեմ, դա դետալի նշումն է։ Դետալների նշման համար, պատկերի նշում, պատկեր նշման համար գոյություն ունի երկու գործիք։ Առաջինը սլակն է, որի միջոցով նշելով պատկերը կարող ենք բռնել, տեղաշարժել մեր աշխատանքային տիրույթի վրա, կարող ենք մեծացնել, փոքրացնել չափը, ինչպես անկյունագծով, այնպես էլ հորիզոնական ուղղությամբ ուղղահայաց ուղություններով։ Նշված պատկերի վրա երկրորդ անգամ մկնիկի ցուցիչով սեղմելով, ահա այս անկյուններում առաջանում են կլոր սլակներ, որոնց միջոցով կարող ենք պտտել պատկերը։ Եվս մեկ անգամ սեղմով անջատում ենք։ Մյուս գործիքը, սա բեզիեի կորի խմբագրման համար նախատեսված գործիքն է, որի միջոցով կորը նշում ենք և կարող ենք այն խմբագրել, ահա, բռնելով կորի համապատասխան մասերից կարող ենք այն խմբագրել, սակայն այս մասին ավելի մանրամասն կխոսենք հաջորդ դասերում։ Ինչպես նաև
մասշտաբի փոփոխման հետ կապված տեղնաշարի պլյուս եւ մինուս նշանների միջոցով կարող ենք մասշտաբի փոփոխություն կատարել, ինչպես նաեւ control ստեղին սեղմած պահելով եւ մկնիկի պտուտակը պտտելով նույնպես կարող ենք փոփոխել մասշտաբը։ Մկնիկի պտուտակը սեղմած պահելով կարող ենք մեր դետալը տեղաշարժել ամբողջ աշխատանքային տիրույթի վրա։ Նշեմ նաև, որ անկախ նրանից, որ մենք այստեղ առանձնացրել ենք որոշակի չափերով եզրագծով տիրույթ, դուք կարող եք աշխատել այս ամբողջ տիրույթում, այն ձեզ սահմանափակում չի տնում մեր այս ուղղանկյունաձև առանձնացված մասը։